Ослоем механизмит, камек нарки евратесил еркуазартаси, еркрофт киса езрапаки, чаворин нунпес, камас нацент, аснет, еркрин, еркая цутичнер. Мер еркчуин, бем дурскага еркрофт. Евари васи катар мам, тирани кориз, ерки варкани, шешат барцре, мер маснакит, нарачин, линелу, лурца, шансеруни. Айс киса езрапаки, чумамена барцер, миаворнер, стаца, стаса, катарохнер, иравун, кастанан, маснацель, езрапакчин. Майсик санинин, лавагуин, линелу, хамар, камарцен, интервац, ксан, еркнерин, еркая цутичнер. Ичпес наев, херарца конери, мютиан. Հիմնադիր 4 երկրներն ու նախորդ տարվա հաղթող երկիրը ներկայացնողները։ Ինչպես շաբաթօր, այնպես էլ այսօր եվրոպական երկի երկրորդ կիսաեզրափակիչը կլինի հանրայինի ուղիղ եթերում ուղիղ կեսգիշերին։ Ընդհանրապես մի քանի ժամից կսկսվի Եվրատեսիլ 2010-ի երկրորդ կիսաեզրափակիչը, որտեղ Հայաստանը մասնակցելու է երկրորդ համարի ներքո։ Մնում է բաց չթողնել այդ կարևոր իրադարձությունը, քվեարկել եւ իհարկե հավատալ, որ անցնելու ենք եզրափակիչ։ Ինչպես ամեն տարի, այս անգամ նույնպես Եվրատեսիլ երկի մրցույթը հյուրընկալող երկրի ամենամեծ համերգային դահլիճը զարմացնում է իր շքեղությամբ։ Օսլոյի Տելենոր Արենայում 39 երկրներ պայքարում են եվրոպական երաժշտական լավագույն տասնյակի մեջ մտնելու համար։ Մայիսի 25-ին տեղի ունեցած առաջին կիսաեզրափակչին 10 երկիր արդեն ստացել են եզրափակչի ուղեգիր։ Այսօր պարզ կդառնա երկրորդ տասնյակը։ Նրանք կմիանան մեծ հնգյակին և ամենագունեղ ու բազմամշակույթ հեռուստաշոուն կներկայացնեն Եվրոպայի հեռուստադիտողին։ Մեր բեմադրության հեղինակը Եվրատեսիլում հայտնի ռեժիսոր Նիկոլայ Անդրոսովն է։ Դեմում լինելու են 5 պրոֆեսիոնալներ. Եվարի Վասը, Տիգրան Պետրոսյանը, Մարինե Մարաբովան, Գուրսուջյանը, հայտնի պարող Այդար Ախմետովը և իհարկե դուդուկի վարպետ Ջիվան Գասպարյան։ Քանի որ ես երգը գրածած Ծիրանի կորիզի մասին, այսինքն Ծիրանի կորիզը ոնց է ծառ բուսնում և այլ և այլ, դուդուկը պատրաստում է չէ Ծիրանի փայտից, դրա համար առաջարկեցին, որ ես էլ մասնակցեմ, ես էլ սիրով եկել։ Եվան բավականի հաջող երգում է, երգ արդեն նստել է իր վրա, կարծում եմ հաջողություն կունենանք։ Ես կուզեի, որ չդիտողներն էլ դիտեն, նայեն, քվեարկեն Եվայի օգտին, որտեղ Եվայի օգտին չեն քվեարկում, դա քվեարկում են իրանց երկրի օգտին, իրանց Հայաստանի օգտին։ Given back to me from the motherland. Ես երբեք նման միջոցառումների չեմ մասնակցել և սա շատ պարտավորեցնող է ինձ համար։ Ես հայրին ու նրանց մշակույթին վաղուց եմ ծանոթ, տարիներ առաջ Երևանում եմ պարել։ Ինչ վերաբերում է շոուին, ապա վստահ եմ, որ հանդիսատեսը կհավանի այն։ Համենայն դեպս մենք արել ենք առավելագույնը։ Fantastic sound, fantastic լույս, ի խոսքով բեմը հրաշքա ուղակի, ես ինձ ուղակի երջանիք եմ զգում այդ բեմի վրա։ Ամենամեծ շնորհակալությունը Սփյուռքին, որտեվ հենց այստեղ զգում ենք Սփյուռքի ամենա սենց մեծ սենց թևերը, որոնք տենց մեծ մեզ միշտ սենց բարձացրել են ու պահել են տենց վերևում, ինչքան որ դա եղել է հնարավոր։ Մեթյում իսկական պրոֆեսիոնալներ են աշխատում, ես շատ ուրախ եմ իմ հայրենակիցների հետ հանդես գալու համար, ես միշտ ասել եմ, իմ բլոգում էլ եմ գրել, որ Եվան և լավ երգչուհի է և լավ անձնավորություն, իսկ լավ արդյունքի հասնելու լավագույն գրավականը միասնությունն է, բոլորը պետք է համախմբեն Ծիրանի կորիզի շուրջ։ Մեր կիսաեզրափակչուն քվեարկել կկարողանան միայն կիսաեզրափակչի մասնակից երկրները, ինչպես նաև մեծ հնգյակից Ֆրանսիան, Նորվեգիան և Մեծ Բրիտանիան։ Գոհար Գասպարյան, Արթուր Ապրեսով, Հայլուր, Օսլո։ Մենք հիմա ուղիղ կապ ունենք Օսլոյի հետ ու նաև հնարավորություն իմանալ Եվրատեսիլում մեր պատվիրակության անդամների տրամադրության մասին, նաև հաջողություն մաղթել նրանց։ Եվ այսպես միանանք Օսլո, զրուցենք Եվարի Վասի, Եվրատեսիլի մեր պատվիրակության ղեկավար Դիանա Մնացականյանի և Գոհար Գասպարյանի հետ։ Բարի երեկով։ Ողջույն Երևան։ Մենք այստեղ շատ բարձր տրամադրություն ունենք։ Ես և Եվարի Վասն ենք այստեղ կանգնած Տելենոր Արենա մեծ մարզամերկային դահլիճի առջև, պատրաստվում ենք մասնակցել կիսաեզրափակչին և պատրաստվում ենք իհարկե անցնել եզրափակիչ։ Հարցս ուղում եմ Եվային, Եվրատեսիլի բեմը շատ գեղեցիկ է, հագեցած լուսային հզոր տեխնիկայով, ինչպես եք ձեզ զգում այդ բեմում, հարմարվել եք արդեն։ Եվա,
Вообще работают здесь очень хорошо. Все репетиции прошли практически на идеальном уровне. Единственное, был момент неприятный на второй репетиции, когда сбились все мониторы в ушах, звук полетел, и у меня и у бэк-вокалистов. Вот, но, как говорится, хорошему певцу ничто не помеха. Мы вежливо попросили все поправить, нам все поправили, и сейчас все в идеальном состоянии. Вот, настроение просто супер, здесь нас все обожают просто. Звукорежиссеры, операторы, организаторы, все нас очень сильно любят и делают все для нашего комфорта. Ослоем, ինչպես տեսնենք, կան նաև հայ երկրպագուներ, ինչպես են նրանք վերաբերվում մեր մասնակցին։ Ինչպես են վերաբերվում, խնդրեմ։ Հայ երկրպագուները այստեղ իրոք շատ են եւ նրանք ամեն Եվրատեսիլին են գալիս երկրպագում եւ լինում մեր երկրի կողքին։ Հետաքրքիր է նաեւ իմանալ, թե ինչ շփում է ունեցել Եվան այս օրերի ընթացքում երկրպագուների հետ։ Я встречалась здесь с диаспорой. Фанатов очень много. Среди... Мешают говорить. Очень много фанатов среди всех делегаций. То есть подходят фотографироваться и брать автографы. И пожелания всякие оставляют около дверей. И передают записки. Абсолютно из разных стран люди. Это очень воодушевляет, это заряжает энергией. Вот. Что касаемо армянской диаспоры здесь, она есть и она едина. Вот что мне понравилось, это как маленький Ереван был. Вот, они приняли меня, как будто это был какой-то такой армянский праздник, армянская свадьба, я не знаю. Накрыли стол пятиметровый. И столько внимания, и столько пожеланий, и у взрослых людей слезы на глазах во время пожеланий победы и поддержки. Мне это, конечно, все очень поддерживает. Я понимаю, что не имею права проиграть. Ева Духатун հանդիպել եք նաև լրագրողների հետ. Ինչն է ամենից շատ հետաքրքրում արտասահմանցի լրագրողներին? Հետաքրքրվում են, թե ինչն է ավելի շատ հետաքրքրում լրագրողներին, արտասահմանյան լրագրողներին, ինտերնացիոնալ. На самом деле, очень много берут у меня интервью здесь, по 30 в день, наверное, не без преувеличений. Вопросы задают абсолютно разные. Кто-то доброжелательно относится, кто-то недоброжелательно относится. Вот. Очень много провокаторов, очень много. Интересуются, о чем песня, стандартные вопросы. Что будет на сцене, сколько будет сюрпризов, будут ли вообще сюрпризы, как я отношусь к конкурентам, считаю ли я кого-то сильнее себя. А считаешь? Нет. Это так по секрету, только для своих. Эксклюзивное интервью. Вот. А так, конечно, я очень лояльно отношусь ко всем конкурентам. Они действительно все очень талантливые ребята. И у них хорошие номера, сильные песни. И я им желаю удачи. Потому что конкуренция в этом году у них очень сильная. Շնորհակալություն Գոհար, ձեզ մաղթում ենք հաջողություններ, իհարկե հաղթանակ ու բարձր տրամադրություն։ Ես հիշեցնեմ, որ Եվրոպական երգի փառատոնի երկրորդ կիսաեզրափակիչը հանրայինի ուղիղ եթերում կլինի կեսգիշերին, եւ առիվասը ելույթ կունենա երկրորդը։ Հայաստանից մեր մասնակցի օգտին քվեարկել չենք կարող, կարող ենք միայն հաջողություններ մաղթել, իսկ Սփյուռքի մեր հայրենակիցները հնարավորություն ունեն իրենց SMS-ներով օգնել եւ այն դուրս գալ եզրափակիչ։ Քվեարկության նոր կանոններով հեռուստադիտողները հաղորդագրություններ կարող են ուղարկել շոուի առաջին իսկ րոպեից։ Մասնակից 17 երկրների երգերից հետո կտեղի քվեարկության եւս 15 րոպե, այնուհետեւ հաղորդագրությունների արդյունքները կգումարվեն ժյուրիի գնահատականին եւ կընտրվի ընդհանուր միավորը, որն էլ կլինի վերջնականը։ Եվ այսպես Եվրատեսիլի երկրորդ կիսաեզրափակիչը այսօր է ուղիղ կեսգիշերին հանրայինի ուղիղ եթերում։ Շարունակում